Կրթությունը 21-րդ դարում խորագրով գիտաժողովը նախաձեռնել է Մեսրոպ Մաշտոց համալսարանի ուսանողական գիտական ընկերությունը։ Բացման խոսքում բուհի ռեկտոր Դոնարա Գաբրելյանը կարևորել ու արդիական է գնահատել թեման, հատկապես երիտասարդների շրջանում քննարկելու նախաձեռնությունը։ Այս իրավիճակում կրթությունը շատ կարևոր է եւ հատկապես ուսանողների համար, նրանց զբաղվածությունը, նրանց հետաքրքրությունները, նրանց հիմնախնդիրը ընկալելու ձևաչափերը, այդ իսկ պատճառով որոշեցին կրթությունը 21-րդ դարում խորագիրը կրող գիտաժողով կազմակերպել, որտեղ ուսանողները հանդես կգան եւ հիմնախնդիրների բացահայտմամբ, եւ միաժամանակ իրենց առաջարկությունները կանեն եւ կհասկանան, որ իսկապես լուրջ խնդիրներ ունենք եւ այդ խնդիրները պետք է որոշակիորեն լուծումներ ստանան։ Զարգացած կայուն պետություն ունենալու համար մենք անհրաժեշտություն ունենք կրթված որակյալ մասնագետներ ունենալ։ Դրա հնարավորությունն է տալիս հիմնականում կրթական համակարգը եւ կրթության դերի կարեւորությունը անհրաժեշտություն ունի։ Եվ ամենակարևորը բավականին արդյական թեմաներ են ընտրել ուսանողները, որ տարբեր խնդիրներ են արտացոլում, ինչը թույլ կտա հետագայում ավելի կատարելագործելու այդ աշխատանքները տարբեր հարթակներում օգտագործելու, հատկապես որ կան թեմաներ, որ կիրառական նշանակություն ունեն։ Շուրջ 70 ուսանողների մասնակցությամբ գիտաժողովում քննարկվել են տարածաշրջանի հումանիտար, տնտեսական, սոցիալ-քաղաքական զարգացման արդյական թեմաներ։ Երիտասարդները եկել են իրենց առաջարկներով։ Կրթությունը ամենահզոր զենքն է, որով կարող ենք փոխել աշխարհը, եթե ունենանք բանիմաց, խելացի ուժեղ ուսանողություն, կունենանք նաև հզոր երկիր։ Անդրադառնալու եմ տեղեկատվական տեխնոլոգիաների դերին Արցախի տնտեսության մեջ, թեմայի ընթացքում ցանկացել եմ պարզել եւ հետազոտել այն հիմնախնդիրները, որոնք առկա են Արցախում տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ուղղված այդ բնագավառում, եւ վերհանել դրանք եկա այն եզրակացության, որ պետք է կարևորել միջազգային կապերի ստեղծման կարևորությունը եւ տարբեր նախագծերի ստեղծման անհրաժեշտությունը ու այդ համագործակցության շարունակական իրականացումը։ Լիա Գումարնիստից հետո գիտաժողովի աշխատանքները շարունակվել են մասնախմբերում։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։